Շարժումը կյանք է խորագրին ներքո, այսպես անսովոր դիրքով շարունակում ենք խոսել խմբակային պարապունքների մասին ու թերևս ներկայացնեք, թե որ պարապունքներից ենք խոսելու այսօր։ Այս պահին գտնվում ենք անտիգրավիտի դահլիճում, մթնոլորտը, լուսավորությունը, այստեղի դիզայնը ամբողջությամբ մտածված է։ Հիմնադիրը Քրիստոֆեր Հարիսոնն է, որը ստեղծել է գամակը, կառուցվածքով մետաքսիա շատ բարձրորակ թելից է պատրաստված, իր ամրությունը թույլ է տալիս կատարել լու տարբեր տեսակի յոգայից վերցրած, պիլատեսից վերցրած, օթային ակրոբատիկայից վերցրած էլեմենտներ։ Մենք գամակով ենք կատարում բոլոր պարապունքները։ Մենք կարող ենք նստած լինել, կախված լինել, բռնված լինել գամակից։ Գամակը հատուկ կերպով ամրացվում է կամ առաստաղից, կամ հատուկ սարքերից, եւ կարելի է հեշտությամբ բարձրությունը կառավարել, համապատասխանեցնել տվյալ մարդու հասակին։ Ահա, իսկ ընկնելու հավանականությունը վստահ եմ շատերի մոտ հարց կառաջանա։ Ես էլ առաջին անգամ գալուց մտածում էի, բա որ ընկնեմ։ Կարգը այսպես է, մենք ցուցադրում ենք, բոլորը ուշադիր նայում են, հետևում են որ վարժությունը, որ տարը տեխնիկապես ինչպես պետք է կատարվի, որից հետո եթե որևէ մեկը դժվարանում է, արդեն կատարում ենք մարզիչի օգնությամբ։ Ահա, ընկնելու հավանականությունը մենք կարող ենք նույնիսկ քայլելիս էլ ընկնել։ Ահա, իհարկե։ Ապահովագրված չէ ոչ մեկ, եթե մենք ուշադիր չնայենք։ Այսինքն շատ կարևոր է մարզչի փորձառությունը այս դեպքում որտեղից ձեզ այդ փորձառությունը։ Ես ինքս վերապատրաստվել եմ Մոսկվայում անտիգրավիտի ծրագրով երկու աստիճան, որից հետո այն կիրառեցի նաև Հայաստանում, այսինքն առանց որևէ վերապատրաստում անցնելու, առանց որևէ գիտելիքներ ունենալու, թե ինչպես աշխատել այս հրաշալի գամակներով, իրականում դասավանդելն անհնար է, որովհետև փոքրիկ ձեռքի շարժում, եթե գրագետ չկատարվի, հասարակ նստելիս կամ իջնելիս գամակից մենք կարող ենք լուրջ վնասվածք ստանալ, որը ցանկալի չէ։ Անտիգրավիտի, այսինքն գրավիտացիոն ուժերին հակազդող պարապունք։ Մենք գտնվում ենք գլխի վայր դրությամբ, հա՞, երկրի ձգողության ուժի ներքո, կարծես ամեն ինչ ձգվում է ներքև։ Քրիստոֆեր Հարիսոնը շատ հրաշալի թևավոր խոսքեր ունի այստեղ ասված. «Կյանքում կան ուժեր, որոնք մեզ անընդհատ ձգում են դեպի ցած, բայց նաև կա մեծ հզոր էներգիա, որը ձգում է մեզ վերև»։ Այսինքն մենք ցանկացած դեպքում, որքան էլ կյանքում ինչ իրավիճակ էլ լինի, ինչ վախեր էլ լինեն, հա, առաջինը վախերն են, որ թույլ չեն տալիս մեզ հաղթահարելու այն բարդությունները, որոնք կապված են տվյալ պարապմունքի հետ։ Մենք պետք է ձգտենք հաղթահարել դա եւ կտեսնենք, որ մեկ աստիճան բարձրացել ենք վեր։ Շատերը կարող են ասել, բայց արդյոք օգտակար է գլխի վայր դրությունը եւ կախված դրությունը։ Ես պետք է ասեմ, որ անտիգրավիտի պարապմունքը հակացություններ գրեթե չունի, բացառությամբ բարձր կամ ցածր արյան ճնշում ունենալու դեպքում, տարբեր գլխուղեղային տրավմաներ կրած մարդկանց կամ հղիներին։ Դա էպիտեն տեստավորում անցնելուց կարող են արդեն իմանալ, ում է կարելի, ում ոչ։ Միանշանակ եւ չենք մոռանում, ես միշտ առաջնորդվում եմ հենց տվյալ պահին մեր հաճախորդների ինքնազգացողությամբ, որովհետեւ իրականում մենք բոլորս շատ առույգ ենք, կայտառ ենք, հակացություններ չունենք, արդեն անցել ենք ֆիտնես տեստավորում, բայց այդ օրը կարծես թե մեզ մոտ ինքնազգացողությամբ մտածում է։ Եվ տրամադրություն, հոգնածություն, սթրես, դա կարող է պատճառ լինել ուղղակի, որ մեր ինքնազգացողությունը ավելի վատանա։ Ես նորից եմ ասում, դա վերաբերում է միայն շրջված գլխի վրա դրություններին։ Բայց ես տեսա, որ դուք շատ ուրախ եք, ահա, եւ անհատական մոտեցում ունեք բոլորի նկատմամբ։ Ինձ նույնիսկ հաճախ ասում են, Քրիստինա, քո ձեռքը մարդ որ ուզենա էլ վայր ընկնել, հնարավոր չի, եւ իրենցից շատ ես ինքս եմ անհանգստանում, եւ իհարկե ակումբն էլ անում է ամեն ինչ, որպեսզի այստեղից գնան առողջացած, ոչ թե վնասվածքներով։ Չմոռանանք նաեւ անտիգրավիտի արդյունավետության մասին, այն ինչպես է նա ազդում, նպաստում է գլխի արյան շրջանառության լավացմանը, դեմքի կնճիռների հարթեցմանը, մազերի աճին, ձգում է ողնաշարը, հոդերը, թուլացնում է բոլոր մկանները, հանգստացնում օրվա լարվածությունը, վերականգնում է ամբողջ օրգանիզմը։ Այս ամենից հետո պարզապես հնարավոր չէ չհաճախել այս պարապմունքին։ Ես կոչ եմ անում բոլորին գոնե մեկ անգամ փորձել կատարել այս վարժությունները, պարզապես պարկել այս հրաշալի գամակների մեջ եւ հանգստանալ։ Շատ լավ, եւ սահուն քայլերով անցում կատարենք մյուս պարապմունքին, խոսքը Պիլատեսի մասին է։ Ժոզեֆ Պիլատեսը 1920
20 թվականին հրաշալի վարժությունների համակարգ է ստեղծել, որը նպաստում է ողնաշարի մկանների ամրացմանը, որովայնի մկանների ամրացմանը, բոլոր հոդերում շարժունության բարելավմանը։ Ջոզեֆ Գուբերտուս Պիլատես, նա հիվանդ երեխա է եղել եւ ինքն իր համար մշակել այս մեթոդը, ուսումնասիրելով արևելյան, արևմտյան մարզաձևեր, վերջում միացրել եւ ստեղծել է ինձ համար աշխարհի ամենահիանալի, ամենագեղեցիկ եւ ամենաառողջարար մեթոդը։ Սահմանափակումներ ոչ տարիքային, ոչ սեռի չունի։ Շատ առողջարար է առաջնահերթ մեջքի համար, քանի որ ողնաշարի շուրջը Պիլատեսը ստեղծում է մկանային շատ լավ կորսետ, իսկ դա ողնաշարի վրա այս ծանրաբեռնվածությունը արդեն ավելի պակասացնում է։ Խնդիր ունեցողների համար շատ ցուցված է։ Բացի արտաքին մկաններից, աշխատում ենք նաև խորը մանր մկանների վրա, որը որ էլի շատ կարևոր է հենց այդ կորսետը ձևավորելու համար ու շատ լավ հիմք է դնում։ Կեցվածքն ենք ուղում, մեջքի ցավերն ենք անցկացնում, հոդերի համար շատ օգտակար է։ Առաջ Պիլատեսը ոչ թե կոչվել է Պիլատես, այլ կոչվել է կանտրալոգիա, այսինքն Պիլատեսի համար կենտրոնը եղել է այս որովային կոնքեր հատվածը եւ նույնիսկ ազդրեր։ Ամբողջը ասել է ինքը իր խոսքերով, որ ղեկավարվում է ոնց որ հենց այդ կենտրոնից։ Մի վարժություն անելուց մենք հետևում ենք մի քանի սկզբունքների, սա ուղղակի մարզաձև չի, սա պետքա հասկանալով ու գիտակցելով անել։ Շատ անգամ մարդիկ կողքից նայում են, մտածում են դե ինչա ոդկով շրջանա ինչ որ անում, բայց այդ մի շրջանը անելուց մենք մի քանի սկզբունքի հետևում ենք։ Ճիշտ ուսի դիրք, ճիշտ գլխի դիրք, ճիշտ կոնքերի դիրք, ցենտրը հավաքած, որովհետև Պիլատեսում շատ կարևոր է, որ վարժությունը ճիշտ արվի։ Շեշտը դրված չի քանակի վրա, չենք անում մի բանը, օրինակ 20 անգամ ենք անում, ենք 5 անգամ, բայց շատ հանգիստ, շատ գիտակցված ու զգալով մենք ինչի վրա ենք աշխատում, պարապողը այդ անպայման պետք է զգա, ու եթե զգաց, մտավ էս ամեն ինչի մեջ, առանց դրա արդեն ապրել չի կարողանում։ Տարբեր սարքավորումներ ունի Պիլատեսը, մանր եւ մեծ։ Մուլտիվելնեսը միակ անկումն է, որը ունի Tower Reformer։ Դա մեծ սարքավորումն է, որը Պիլատեսը հենց ինքն է ստեղծել, ինքը հենց մահճակալի ձևով է։ Միտքը իր ամոթ հենց առաջացել է առաջի համաշխարհային պատերազմից հետո, երբ որ ինքը ճամբարում է եղել եւ զինվորներին իրանց վնասվածքներից հետո վերականգնելու համար այդ գաղափարը իր ամոթ ծնվել է։ Սկսնակների համար ինքը կարա օրինակ օգնող սարք լինի, ոչ սկսնակների համար ընդհակ առակ, այդ զսպանակները տարբեր ոնց որ ձգվածություն ունեն, ավելի բարթացնենք մենք շարժումները։ Այնպես որ խորհուրդ կտամ բոլորին, համեցեք, բացի նրանից, որ գեղեցիկ արտաքին կունենաք, դուք եւ ֆիզիկապես եւ հոգեպես ցես առողջ եւ երջանիկ եք զգալու։ Այս յուրահատուկ վարժությունների համալիրը շատ դրական ազդեցություն է ունենում մեր հոդերի, ջլերի, կապանների ամրացմանը, նաեւ նրանց շարժունության մեծացմանը։ Ահա, շատ լավ, դուք խոսեցիք հոդերի վրա ունեցած բարերար ազդեցությունից, հոդերի վրա դրական ազդեցություն ունի նաեւ սթրեչինգը, բակային պարապմունքը, կուզեմ որպեսզի անդրադառնանք նաեւ այդ պարապմունքին։ Սթրեչինգը համարվում է ֆիթնեսի ամենատարածված ձևերից մեկը խմբակային մարզումներում։ Stretch անգլերեն բառից է, որը նշանակում է ձգել, երկարացնել։ Իդեպ պետք է ասեմ, որ սթրեչինգի վարժությունները օգտագործվում են նաև որպես նախավարժանք։ Տարիների ընթացքում, երբ մարդը մեծանում է, նրա շարժումները սահմանափակ են դառնում, իսկ սթրեչինգի պարապմունքները թույլ են տալիս ավելի երիտասարդ զգալու։ Դասի խնդիրն է ձգել պարանոցի, ձերքերի, մեջքի, ոտքերի մկանները, նպատակ ունենալով հետագայում պահպանել հոդերի շարժունակությունը, մկանների ճկունությունը։ Դասը նաև բարելավում է ինքնազգացողությունը, ունենում ենք գեղեցիկ կազմվածք, կեցվածք, լավացնում է արյան շրջանառությունը, ինչպես նաև օգնում է դուրս հանել մարմնի տարբեր հատվածներում կուտակված ճարպերը։ Նախատեսված է տարբեր տարիքի, սեռի, ֆիզիկական պատրաստվածության անձանց համար։ Ամբողջ դասը ընթանում է միջին ծանրաբեռնվածությամբ։ Խնդիրն է ոչ թե ծանրաբեռնվածության միջոցով հասնել նպատակի, այլև անընդհատ հաճախումների։ Մենք վարժություններ անում ենք բավականին դանդաղ, լարվածությունը աստիճանաբար ավելացնելով, ընթացքում ունենում ենք շատ հաճելի զգացողություն, այդ մկանի ձգված լինելու զգացողությունը, եւ կարող է շատ բարթացնելու դեպքում մի փոքր անհարմարություն պատճառի ոչ ավելին։ Էնպես որ բոլոր նրանք, ովքեր մանկուց երազել են ունենալ գեղեցիկ կազմվածք, մարզիկներին հատուկ ճկունություն եւ ինչ-ինչ պատճառներով չի ստացվել, կարող են հաճախել սթրեչինգ պարապմունքներին պարբերաբար եւ ժամանակի ընթացքում իրականացնել իրենց մանկության երազանքը։ Մարտիկ խմբակային պարապմունքների կարող են հաճախել առանց վախենալու, որ իրենց մոտ կստացվի թե չի ստացվի։ Մեր պրոֆեսիոնալ մասնագետները կարող են օգնել նրանց հաղթահարելու ցանկացած դժվարություն։